Պարոն Նահապետյան, երեկ դուք այստեղ նստած եք, ես ելույթ էի ունենում, վստահ եմ դուք լսել եք, եւ իմ հարցադրումներից մեկը վերաբերում էր այս շշերի եւ բազմաթիվ այլ իրերի վրա փակցվող QR կոդերին։ Մեզ լսող մարդկանց ուզում եմ հիշեցնել, որ ուրեմն տեղի ունեցել հետեւյալը. 2020 թվականի նոյեմբերի 9-ի պատերազմի ավարտից հետո, բառացիորեն մի քանի օր հետո, ձևավորվում է ազգային օպերատոր, մենաշնորհային կարգով տրվում է մի կազմակերպության, որտեղից պետք է մեր բոլոր տնտեսվարողները ձեռք բերեն այս QR կոդը։ Արդեն 5 տարի այդ մենաշնորհը գոյություն ունի։ Եվ ընդ որում այդ կազմակերպությունը ղեկավարում է մի անձ, որը դեռևս պաշտոնատար անձ էր Պետական եկամուտների կոմիտեում, այսինքն ՊԵԿ ղեկավարի տեղակալ էր, եւ փաստացի հանձնվել է այդ մենաշնորհը մի կազմակերպության եւ այնուհետեւ պաշտոնը լքելուց հետո դարձել է այդ կազմակերպության ղեկավար։ Ես ուզում եմ հասկանալ այս գործի մասով ինչ զարգացումներ կան, եթե չեմ սխալվում, հենց ձեր կառավարման օրոք է, որ այս գործը քննության առարկա է դարձել, ուզում եմ հասկանալ ինչ առաջընթաց ունենք այս մասով։ Եվ երկրորդ հարցս հետեւյալի մասին է։ Ուրեմն Գրեկոն, Եվրոպայի խորհրդի կոռուպցիայի դեմ պայքարող պետությունների խումբը, պահանջում է, որպեսզի կառավարությունը ավելի թափանցիկ ներկայացնի իր ծախսերը, օրինակ, նախագահան, վարչապետը, ինչպես նաև ազգային ժողովի նախագահի իրականացրած արարողակարգային եւ ոչ միայն արարողակարգային ծախսերն ավելի թափանցիկ լինեն, բայց հաճախ բազմաթիվ ծախսեր ուղարկի քողարկվում են եւ այդտեղ ակնհայտ կոռուպցիոն դրսեւորումներ կարող ենք տեսնել, միայն այն բանի բերումով, որ ասում են 16 թվականին օրենքի փոփոխություն է տեղի ունեցել եւ ենթակա չէ հրապարակման, բայց ես վստահ եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները իրավունք ունեն իմանալու, օրինակ, թե որքան գումար է ծախսվել, օրինակ, դաչաների վերանորոգման վրա։ Ես վստահ եմ, մեր քաղաքացիները իրավունք ունեն իմանալու, թե օրինակ, երբ Նիկոլ Փաշինյանը կրթվել է նորաձև է արշավի շրջանակներում, գնում է Սյունիք կամ այլ մարզեր եւ մի ամբողջ խումբ է իր հետ գնում, դա որքան է արժենում Հայաստանի Հանրապետության քաղաքացու վրա։ Ես կուզենայի լսել ձեր դիրքորոշումը այս հարցով։ Շնորհակալություն, տիկին Գրիգորյան։ Ձեր կողմից նշված դեպքով, այո, Հակակոռուպցիոն կոմիտեում 2025 թվականի ապրիլի 1-ին նախաձեռնվել է քրեական վարույթ, քրեական օրենսգրքի 300, նախկին քրեական օրենսգրքի 308 հոդվածի եւ նաեւ ներկա գործող քրեական օրենսգրքի, ուրեմն, 274 հոդվածի երրորդ մասի երրորդ կետի հատկանիշներով, այսինքն պաշտոնական լիազորությունների չարաշահման եւ հակամրցակցային գործունեության առերևույթ հանցանքների հատկանիշներով։ Այդ հաղորդումը մենք ստացել ենք Հայաստանի Հանրապետության Պետական եկամուտների կոմիտեի ներքին անվտանգության վարչությունից եւ հաղորդման կապակցությամբ ամբողջ ծավալով իրականացվում է նախաքննություն։ Նախաքննության արդյունքների վերաբերյալ հանրությունը միանշանակ կտեղեկացվի։ Շնորհակալություն։ Եվ երկրորդ հարցի հետ կապված, դուք նշեցիք որոշակի միջազգային կառույցների կողմից, Գրեկոյի կողմից կատարված վերլուծություններ։ Ես միայն կարող եմ ասել, որ Հակակոռուպցիոն կոմիտեն չի կարող պարզաբանումներ ներկայացնել պետական բյուջեի գումարների ծախսման ուղղությունների հետ կապված։ Փոխարենը, եթե տվյալներ են ստացվում, որ այդ գումարները ոչ նպատակային են ծախսվել կամ այդ գումարները հափշտակվել են, ապա հնարավոր կոռուպցիոն երևույթների մասով կամ հատկանիշների մասով կիրականացվի համապատասխան նախաքննություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Արման Եղոյան, հաջորդ հարցը։ Ներողություն, արձագանք, խնդրեմ։ Պարոն Նահապետյան, իմ հիմնական մտավախությունը հետևյալն է, որ եղել են գործեր, այդ հայտնի, ամենահայտնի չարչրկված Անիվ հիմնադրամի գործով, 22 թվականից դեռևս Հակակոռուպցիոն կոմիտեն վարույթ է հարուցել։ Հիմա 25 թվականն է, եւ մենք տեսնում ենք, որ որևէ առաջընթաց չկա։ Ասում են, քննությունը գնում է, հարցաքննվել են մարդիկ, բայց փաստն այն է, որ նույնիսկ չենք հասել, չեք հասել այն փուլին, որ մեղադրյալ ներգրաված լինի գործում։ Հետևաբար ես մտավախություն ունեմ, եւ ես կուզենայի, որ իմ մտավախությունը իրականություն չդառնա, որ այս գույնը, այս գործն էլ նույն վախճանն ունենա։ Երկրորդ մասով դուք ասում եք, այ եթե մենք ունենանք տվյալներ, որ կա կոռուպցիոն դրսևորումներ, մենք կգնանք դրա հետևից։ Բա իմ ասածն էլ է, որ հնարավոր չի դա պարզաբանել, քանի որ թաքցվել է, թաքցվում է այդ ամբողջ ծախսերը։ Այսինքն, երբ որ հանրապետության նախագահան տարին 20 անգամ, չգիտեմ, տարբեր երկրներ գնում ու անհասկանալի այցեր է իրականացնում, որի արդյունքը մենք չգիտենք, երբ հարցնում ենք դա որքան է արժենում Հայաստանի Հանրապետության քաղաքացու գրպանին, մենք այդ ծախսերի տվյալները չունենք, հետևաբար մենք չենք կարող ասել, այստեղ կոռուպցիա կա, թե չկա։ Իմ ասածը դա է, որ քանի դեռ թափանցիկ չի, իսկ Գրեկոն, կրկնում եմ, դա պատահական կառույց չի։ Ասում է, որ պետք է թափանցելիությունը ապահովել։ Ես իմ հարցադրումն էստեղ է, արդյոք դուք չեք կարծում, որ իսկապես պետք է ապահովել թափանցիկություն, որը ձեզ ավելի, ձեր գործն ավելի կհեշտացնի։ Տիկին Գրիգորյան։ Շնորհակալություն, տիկին Գրիգորյան։ Անթիվի հետ կապված վարույթը քննվում է քննչական կոմիտեում, ոչ թե հակակոռուպցիոն կոմիտեում։ Այս, այո, այս վարույթի մասով ես որևէ ասելիք չունեմ։ Ինչ վերաբերում է թափանցիկությանը, եթե դուք նշեք կոնկրետ ինչի մասին է խոսքը, այսինքն ոչ թե ընդհանրական դեպք նկարագրեք, ընդհանրական ծախսեր, այլ կոնկրետ նշեք, թե ձեր նկատառումները որ ծախսերի մասով են եւ եթե ունենաք նաեւ տվյալներ, որ այդ ծախսերը ոչ նպատակային են, այսինքն ունենանք առերևույթ հանցանքի մասին տվյալներ, ապա խնդրում եմ այդ մասին համապատասխան հաղորդմամբ դիմել հակակոռուպցիոն կոմիտեին։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ այդ հաղորդումը կունենա համապատասխան ընթացք եւ ձեր կողմից նշված տվյալները եւ հանգամանքները մանրամասն հակակոռուպցիոն կոմիտեի կողմից կստուգվի, այդ թվում նաեւ օպերատիվ հետախուզական գործիքակազմի կիրառմամբ։ Շնորհակալություն։